Ադրբեջանցիները ոչ պաշտոնապես գրում են միջանցքի Շուշիի հարակից հատվածում ադրբեջանական հսկիչ անցագետի տեղակայման աշխատանքների մեկնարկի մասին տրանսպորտային միջոցների համար նախատեսված ռենգեն սարքի տեղադրմամբ։ Թե ինչքանով է տեղեկություն համապատասխանում իրականությանը դժվար է միանշանակ ասել, սակայն այն, որ դրա մասին Ադրբեջանի նախագահը բազմիցս է խոսել, վաղուց է հայտնի։ Չստացվի այնպես, որ միջանցքի բացումից հետո պարզվի, որ իրականում միջանցք գոյություն չունի։ Իսկ Հայաստանից Արցախ ու հակառակ ուղղությամբ շարժերը վերահսկվում են նաև ադրբեջանցիների կողմից։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը։